դրան կամից ասեմ, որ սա սովորական ցուցահանդես չէ, այսինքն մեխանիկարքի հերթական անհատական ցուցահանդես չէ, ինչու եմ ես ասում, որովհետև մենք հաճախ ենք ականատես լինում տարբեր անհատական ցուցահանդեսներին, երբ որևէ մեխանիկարիչ որոշակի քանակ ուտակելով բացում է անհատական ցուցահանդես, որը սկզբունքորեն չի տարբերվում իր նախորդ տարիների ցուցադրություններից։ Այս իմաստով Նարեկի ցուցադրությունը, Նարեկի ցուցահանդեսը շատ բացառիկ է, քանի որ հեղինակը ասելիք ունի և հանդես է գալի միանգամայն նոր պրոյեկտ նախագծով։ Այդ իմաստով պետք է հատուկ ընդգծեմ այս ցուցահանդեսի կարևորությունը։ Նարեկը Մինասի տղան է, բոլորս գիտենք, դժվար է լինել Մինասի տղան և ինքնուրույն ստեղծագործական լուրջ, ուրեմն ինքնատիպություն դրսևորել, որովհետև բնական է այդ մեծ հեղինակությունը չէր կարող որոշակի տարիքում, երիտասարդ տարիքում չճնշեր և որոշակի հոգեբանական կապանքներ չառաջացնել, բայց Նարեկ այն անհատականությունն է, որը կարողացավ ձերբազատել նաև այդ ազդեցություններից և իր ուրույն տեղը գրավել մեր ժամանակակից հայկերպ արվեստում և շատ վստահելի տեղ Նարեկ ջան։ Քեզ շնորհավորում ենք, շնորհակալ ենք, մեր համար մեծ պատիվ է քեզ ներկայացնելը, մեր պատվիրասալ։ Շատ շնորհակալություն։ Ինչպես գիտեք, ցուցահանդեսը այս շարքը, ես կոչել եմ Ջաջուրյան Կտավներ, ինչպես այս ամենը ինձ մոտ սկսվեց, երկար տարիներ ուզում էի այս գաղափարին անդրադառնալ, բայց անցած տարի հայտնի փոփոխություններ հեղափոխական մեր երկրում, ինձ ևս շատ մեծ ոգեշնչում առաջացրեցին, այսպես լավատեսական, ստեղծագործական։ Ես բնականաբար քաղաքական մարդ չեմ, ինձ մեջ տեղի ունեցավ շատ ավելի ոգեշնչման դրական լիցքերի, ուրեմն մի այսպիսի գնահատական տալու ցանկություն։ Եվ ուրեմն դա դրդեց, որպեսզի ես փորձեմ ևս մեկ անգամ ավելի իմ ինքնությանը դիմեմ, որտեղից եմ գալիս, ինչ եմ սիրում, ինչ եմ հիշում, կարոտում, ինչ եմ երազում։ Եվ սա իմ վերադարձն է իմ սիրելի հայրենիքին, իմ հայրիկի հայրենիքին, առաջի հերթին։ Եվ քանի որ մենք ապրում ենք 21-րդ դարում, ամեն ինչ փոխվում է, էությունը միայն չի փոխվում, ձևը պետք է նորանար։ Համար ես արդեն այս Ջաջուրյան թեմային դիմել եմ ավելի վերացապաշտական ձևով, որը ինձ թույլ կտար ավելի արտահերճականության հասնելու կտավի վրա։ Եվ փորձել եմ լինել շատ անկեղծ, իսկապես նկարել այնպես, ինչպես գենետիկան կասի իրեն։ Այսինքն լավ է, վատ է, ես չգիտեմ, ուղղակի նկարել եմ այնպես, ինչպես իմ հոգին թելադրել։ Եվ սա իսկապես շարք է, քանի որ ես միշտ աշխատում եմ շարքերով, եւ ամեն շարք փորձում եմ ունենա իր հայեցակարգ, ինչպես եւ սա։ Սա կապված է նաև իմ որոր նախորդ շարքերի հետ, բայց այստեղ իրականացրել եմ այն ամենը, ինչ ուրեմն չէի կարող առանձին անել։ Շնորհակալություն, կարծում եմ ինձ համար այս ցուցահանդեսը առիթ հանդիսանա, որ ես այս մտածողությունը ավետիսյանական եմ, որ գալիս է հոգու խորքից, պետք է զարգացնեմ, նալով ավելի նորացնեմ։ Շատ շնորհակալություն, բարով եք եկել։ Thank you.
իմաստությունը դերի են ամեն դացումները, հյությունը քեզ ու փոքը տավները, ամեն։